ինչ որ մի աստիճանի վրա իհարկե ամեն ֆիլմ որ մենք նկարում ենք առաջին հերթին ֆիլմը լավ ֆիլմ լինելու համար ժամանակի ընթացքում գիտակցել եմ ֆիլմի շատ ազդեցիկ գործիք ու ազդեցիկ մեդիա ուժ լինելու հատկանիշը այսինքն նույնիսկ եթե իհարկե շատ միամիտ կլինի մտածել որ մի ֆիլմ նկարելով այս կամ այս սոցիալական թեմային ամբողջական լուծում ես տալիս բայց այն որ գոնե կարող ես այդ թեմայի մասին ստիպել որպեսզի մարդիկ այդ թեմայով թեկուզ մտահոգվեն կամ փորձեն մի քիչ ավելի անձնական մակարդակի վրա այդ թեմայի մասին մտածել միանշանակ ֆիլմով կարելի է դա անել 12-13 տարեկանից էր որ համարյա այնպես վստահ գիտեի որ կինոյով զբաղվելու որտեղ ժամանակ սովորում էի մարնակենտրոնում որտեղ հենց նոր էր կինոյի դասընթացներ սկսվում ու այնպես առաջի անգամ 13-14 տարեկանում առաջին մի ռոպեանոց ֆիլմը նկարեցի Այն մասներ, որ երեխաները պետք է ապրեն առանց պատերազմների, ուղղակի տեսաներ, ինչպես են երեխաները կրիվ-կրիվ խաղում ու հետո այդ ատրճանակները գցում են կրակի մեջ, հոգնում են այդ կրիվ-կրիվ խաղալուց։ Ու այդ ֆիլմը տենց մի քիչ անսպասելի ձևով մրցանակ ստացավ Ամստերդամի միջազգային ֆիլմերի փառատոնում, երբ որ ես 14 տարեկան էի ժամանակ, ու դա էլ ահագին վճռորոշ եղավ իմ համար, որովհետև եթե միջև այդ դա ուղղակի իմ համար ինչ-որ տենց հետաքրքիր զբաղմունք էր, որ փորձում էի թե դա ինչ է, դրանից հետո միցակ հասկացա, որ դա ավելի լուրջ բան է, քան ես ակնկալում էի։ Ճաշի պրոցեսը հիմնականում ամենալավ կողմնորոշողն է, այսինքն հիմնականում արդյոք ճաշի պրոցեսից կարող ես հասկանալ նրա սոցիալական ստատուսը։ Ու դրանից հետո թե ընտանիքը ու թե ընդհանրապես այն կազմակերպությունները, որոնք աշխատում էին նման ընտանիքների հետ, մեր միջոցով այնպես լուրջ օգնության բաներ ստացան, այսինքն թե ֆինանսական շատ, ասենք, նվիրաբերումներ, ու միջավ հիմա էլ անթա թե այդ ֆիլմը այս կամ այն կերպ ինչ-որ նորից հանրային բան է ստանում, ասենք օրինակ կամ մրցանակա ստանում կամ ինչ-որ մի տեղ հերարցակվում է Նորից անթադ դիուններ ու ինչ-որ զանգեր ենք ստանում, մենք չենք մտածում, որ դա նկարելով այսպես օգնելու են, բայց այնպես ստացած, որ իսկապես շատ լուրջ օգնություն դարձավ այդ ֆիլմը շատերի համար։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի մարդկանց մոտ հարազատության ու կարեկցանքի զգացողություն առաջանա այն մարդկանց մասի հանդեպ, ովքեր այդ ֆիլմերում են, չեմ ասում խղճահարության, այլ հենց հարազատության, այսինքն երբ դու այդ մարդկանց հանդեպ ինչ որ ջերմ զգացողություն ես ապրում ֆիլմը նայելուց հետո ու երևի օրինակ հենց այդ ճաշի ժամը ֆիլմի հերոսներին, որ այդքան շատ մարդիկ փորձել են օգնել, պատճառից մեկ եղել այն, որ այդ 3 րոպեն նայելու ընթացքում իրանք որոշակի ջերմություն կամ հարազատություն ու կարեկցանք են զգացել այդ մարդկանց հանդեպ ու նույնիսկ եթե իրանք երբեք չօգնեն այդ մարդկանց, արդեն դա նշանակում է, որ այդ աշխատանքը կոնկրետ դու լավ ես արել, որովհետև մարդիկ 3 րոպեվա ընթացքում հանկարծ իրենց հարազատ զգացին մի մարդու, որին երբեք չեն ճանաչել ու գցե երբեք չտեսնեն էլ։ Տերնում ես, եսի հորկուրիս տուննա, ենի պապի տուննա, եսի մորկուրիս տուննա, ենի դասանցու տուննա, դու ենի Աղբորս դասանց։ Ո՞վ է նույնը։ Մայն, այս։ Որը։ Ո՞վ է Թուրքինն է։ Ընդեղ։ Ինձ շատ հետաքրքրում է ընդհանրապես ինչպես է մարդկանց մոտ ձևավորվում ճշնամու գաղափարը, այսինքն հատկապես ազգային մակարդակի վրա, երբ կա ճշնամի ու ինչպես ես դու այդ ճշնամուն ընկալում, ինչպես ես այդ ընդհանրապես այդ գաղափարին քո գլխում վերաբերվում։ Ու ես ինքս էլ չգիտեի իհարկե ճիշտ պատասխանը, երբ որ սկսում էինք նկարել, բայց իմ համար այդ շատ կարևոր է, որովհետև մեր երկիրը ամեն դեպքում այդ խնդիրն ունի, այսինքն մենք ունենք ճշնամիներ ու ունենք գաղափարախոսական ճշնամիներ, ու լավա դա թե վատ, դժվար է ասել, էլի, այսինքն միանշանակ պատասխաններ չկա, իհարկե լավ կլինի, որ ոչ մի ճշնամի չլինի պատրաստներ չլինելու հետևանքով, բայց այսինքն շատ դժվար ասել ինչպես է ընդհանրապես դա հաղթահարվում մարդու մեջ ու հնարավոր է արդյոք դա հաղթահարել թե չէ եթե մենք ունենք ասենք ճշնամի որը սերնդե սերունդ եղել է մեր երկրի ճշնամին ու մենք էլ իրենց համար ենք եղել ճշնամի արդյոք դա երբևէ հաղթահարվում է թե ոչ ու հետ է ուզում փորձել պարզել ու էլի գեղարվեստական ճանապարհով ու ամեն դեպքում
ինձ թվում է դա հետո այն մարդիկ, ովքեր այդ ֆիլմը տեսել են, առնվազն այդ հարցը իրանց էլ հասկսել հուզել, իսկ մեր հիմնական նպատակը դա էր, մենք գիտենք, որ միջազգային ու քաղաքական հարցեր չեն կարողանալ լուծել այդ ֆիլմը, ու ոչ էլ նպատակ ունենք, որովհետև մենք էլ ճիշտ ասած դեռ լուծումը չգիտենք էլի որնա։ Մարաշ որ ուզում ենք թուրքացուցի որ ուզում են վիաբոլը, ասում են խոմ դու հայ ես։ Մենք էստեղ ասենք որ մի բանը շատ սմ ես չի հասկանում, որ թուրք ես, արա։ Չենք սա ասում ենք դեր ցավը տանի։ Կարևորը որպեսզի մարդիկ միանշանակ այդ գաղափարը չընկալեն, այսինքն տենց շատ տրիվիալ դրան չնայեն ու ինչ որ առումով այդ նպատակին հասանք, ինք կարծիքով բացի ասենք ինչ որ ֆինանսական կամ նյութական օգնությունից, որ ֆիլմը կարող է բերել, ինչպես օրինակ այդ ճաշի ժամի ֆիլմի օրինակով էր, նման օգնությունն էլ շատ իմ կարծիքով էլի կարևոր ու ակտուալ է, մանավանդ այնպեսի երկրում, ինչպեսին մերն է։ Ֆիլմը երկու ընկերոջ մասին է, ամերիկացի եւ կանադացի, որոնք մասնակցում են Հնդկաստանում այդպիսի մրցարշավ կա ռիկշաներով, որ 12 օր ատևում ու ամբողջ երկրով անցնում ու դրան, ասենք, հայտ են ներկայացնում ցանկացողներով մասնակցում են, բայց դա համարվում է 10 ամենավտանգավոր արկածներից մեկը Lonely Planet-ի բանով, ռեյտինգով աշխարհում ընդհանրապես, որովհետեւ շատ անկախատեսելի ու շատ տենց անսովոր փորձություն է ընդհանրապես ցանկացած մարդու համար։ Երկու շաբաթում մենք գրեթե 24 ժամ անթատ նկարումներ էր լինում, որովհետև մենք reality show-ի պես համարյա մենք հետևում ենք այդ հերոսների ամեն մի գործողությանը, ինչպես են քնում, ինչպես են հարթնում, ինչպես են հաց ուտում, ինչպես են ընկնում վթարների մեջ, ինչպես են ձերբակալվում ու դա տեղի ունենում իրանց մուսոնի ժամանակ, երբ որ 24 ժամ անթատ անձրևա գալիս ու սարսափելի անմարդկային անձրևներ են գալիս, այսինքն ոչ մի համատություն ես չեմ կարող ել, թե ինչ տեսակի այդ անձրևներ են, որոնք ընդհանրապես երբեք չեն դադարում։ Կաման մեծ նախագիծ, որ մենք սկսում ենք, պետք է մի աստիճան կամ երկու աստիճան ավելի բարդ ու անիրագործել լինի, քան նախորդը։ Հակառակ դեպքում, ասենք, ստացվում է, քանի որ մի ֆիլմը պահանջում, ասենք, մի տարի, երկու տարի կամ գուցե ավելի աշխատանք, ստացվում է, որ դու 1-2 տարի քեզ թույլ ես տալիս այնպիսի ճոխություն, ինչպիսին է տեղում դոփելը։ Երբ որ այդ գաղափարը մոտս առաջացավ, հասկացանք, որ դա երևի ամենաբարդ բանն է, որ այս պահին մենք երբևէ մտածել ենք անել, ու դրա համար որոշեցինք անել։ Ես ու եղբայրս Մուշեղը Բաղդասարյան հիմնադրեցինք Մառանա Ֆիլմս կինոստուդիան, անունը վերցրեցինք հենց Մառանա կենտրոնի անունից, որովհետև երկուսը այդտեղ են կինոն նկարելու հանդեպ մեր սերը բացահայտել, դրա համար Մառանա բառը պահեցինք անվան մեջ։ Այդպես ու հիմա իմ հիմնական ոնց որ աշխատանքն ու գործունեությունը այդ ստուդիայի շրջանակներում է։ Իմ գործը հետևել դրանց բոլոր ասպեկտներին, այսինքն թե կազմակերպչական, թե ֆինանսական, թե ստեղծագործական։ Կլասիկ օրակարգ չունեմ, այնպես է ստացվել, որ հիմա պրոդյուսերական գործունեությունը իմ կյանքում քիչ ավելի շատ է, եւ նաեւ աշխատում եմ UNICEF-ի հետ, Ժնևի Գրասենյակի, որոնց համար երեխաների համար տարբեր երկրներում workshop-եր եմ անցկացնում տարվա մեջ մի քանի անգամ, օրինակ պատերազմի գոտու երեխաների։ Երեխաները ասելով նկատում եմ 14-ից 18 տարեկան երեխան են, դրանք իրենց խնդրին վերաբերող ինչ-որ ֆիլմեր են, այսինքն փորձում են նկարել այն, ինչ հենց իրենց է վերաբերվում կամ իրենց խնդրին, ու հետագայում այդ ֆիլմերը իրենց երկրի ու միջազգային UNICEF-ների կողմից օգտագործվում են, հենց այդ երկրում այդ խնդրի որևէ լուծումներ գտնելու կամ պետական մակարդակի վրա որևէ փոփոխություններ ունենալու կամ ինչ-որ վիճակագրական տվյալներ հավաքելու համար։ Շատ դեպքեր են եղել, որ շատ փոփոխություն են եղել իրենց կյանքում, շնորհիվ այդ իրենց արած ֆիլմի կամ այդ workshop-ի։ Մեկ երեխա օրինակ Ուկրաինայից, որ Ձիաով Հիվանդ էր, ինքը որոշել էր դպրոցից հետո չշարունակել ուսուցումը, հիմնական որովհետև երևի գիտեք, այդ հիվանդություն ունեցող մարդկանց մոտ առանձնապես լուրջ պլաններ ապագայի հանդեպ չեն լինում։ Մասնակցել էր այդ սեմինարներից մեկին, ավարտելուց հետո էլի գնաց ընդունվեց կինոինստիտուտ, ակնկալելով որ ասեց, որ
նույնիսկ եթե քիչ ժամանակ է ինձ մնացել, կուզեմ, որ անցնի նույնքան հետաքրքիր, ինչքան այդ մի շաբաթներ, որ ինքը այդ ֆիլմի վրա աշխատում էր։ Հիմա օրինակ հենց մանրակենտրոնը տենց նախագիծ ունի, օրինակ որ ամբողջ Հայաստանով արդեն մի քանի ամիս շարունակ ընթանում է տարբեր մարզերում երեխաների համար կինոյի ու ֆոտոյի դասընթացներ են անում, էլի պրակտիկ, այսինքն որի արդյունքում իրանք պետք է որոշակի արտադրանք տան, այսինքն ֆիլմեր ստեղծեն ու լուսանկարներ նկարեն։ Այդտեղ եմ փորձում հնարավորինս չափ մասնակցեմ, օգնեմ։ Ամեն դեպքում շատ օգտակար է դա, ու դու էլ որպես մարդ քեզ լավ ես զգում, երբ որ քո արած բանի արդյունքում այդ մարդիկ շահում են ինչ-որ ձև։ Իմ կյանքն ու առօրյան այն աստիճանը սերտաճած կինոյի հետ կապված ամեն ինչի հետ, որ ինչ-որ սահման չեմ գտնում երբեք, թե որտեղ է վերջանում։ Շատ հաճախ մարդիկ ասում են, չէ, աշխատանք անձնական եւ անձնական կյանք, իմ մոտ երբեք այդպես չի եղել, այսինքն իմ մոտ միշտ դրանք սերտաճած են եղել։ Ես շատ պատկերներ ու պատմություններ եմ տեսնում, որոնք ինձ հետաքրքիր է ուղղակի ներկայացնել մարդկանց։ Այն գաղափարները, որոնք անդադ մտքումս ծագում են, որ կարելի է իրականացնել, առայժմ կարելի է իրականացնել մենակ կինոյի տեսքով։ Ինձ շատ հետաքրքիր է, թե արդյոք հնարավոր է ուղղակի Հայաստանում նորից հետաքրքիր ֆիլմեր նկարել, արդյոք այդ նոր սերնդի անկախ կինո արտադրությունը, որ ասենք որոշ երկրներում գլուխ է բարձրացնում, արդյոք հնարավոր է, որ Հայաստանում էլ բարձրացնի, ու ամեն դեպքում ես հենց դրա համար եմ աշխատում ամեն ինչ առօրյա մեր ստուդիան միշտ մնա ու հպարտությամբ, այսպես ասած, գրանցված լինի եւ գործունեությունը ծավալի հենց Հայաստանում, որպես ապացույց, որ դա հնարավոր է։